խաղում առավոտից Radio Stars-ի ունգընթերներ ուրախությամբ կդերեկացնենք ձեզի թե Հայաստղեր հայդակրի հյուրն է դաղանտավոր, օժդյալ եւ սիրված երգիչ Ահարոն Ալչանկյան Ահարոն Ալչանկյան պիտի խոսի հարցազրույցի ընթացքին իր փոքր դարիքեն ունեցած երկելու ցիրքին մասին իր հորմե երկիչ Սերոբ Ալչանկյանի դրված խրատներուն մասին ինչպես նաև երաժշտական ուսման պրոֆեսիոնալ ձևով երկելու եւ ունեցած շրջակայություններու մասին Հետևեցեք հարցազրույցին 27 հուլիս 15-ին Գեսորը եթք ժամը մեկին Լոս Անջելեսի ժամով եւ երեգոյան ժամը 12-ին Հայաստանի ժամով Radio Stars-ը եւ Radio Stars-ի թիմադիտրեն ուղիղ եթերով։ Ես կյանքի ով կյանսում, սիրել եմ չեմ ափսոսում, հարցեր խոսքեր եմ ճանաց քեզ ասում։ Հարցազրույցը գվարե ինչպես միշտ հաղորդավարուհի Ստեյսի Ավետիքյան Արաբյանը։ Որտեղից եկած, քեզ ինչպես գտա սիրտեր իմ սեր։ Սպասեցեք Ահարոն Ալչանկյանի հարցազրույցը 27 հուլիս 15-ին, իսկ մենք ալ կսպասենք ձեր բոլորի մասնակցության։ Երջանիկ եմ, որ գտել եմ քեզ։